Ճանապարհի դժվարությունները խոչընդոտ չեն, երբ թիկունքիդ ամուր թիմ ունես։ Ակբա թիմը հաղթահարելով ճանապարհի փորձությունները քայլարշավում է Գեղարքունիքի մարզի Ծաղկունք գյուղի հարակից շրջանը։ Կարևոր առաքելությամբ տնկելու են սոճիներ ավելի կանաչ հայրենիք ունենալու համար։ Այս դժվարությունները փոքրիկ առվակների միջով անցնելը, կողքից եթե նայեինք, խոսում են այն մասին, որ մեր աշխատակիցները պատրաստ են իրար օգնել հաղթահարելու փոքր դժվարությունները, ինչու չէ նաև մեծ դժվարությունները։ Կարևոր առաքելությանը չի խանգարում անգամ անձրևոտ եղանակը։ Սկզբում Ակբա թիմը ծանոթանում է ծառատունկի կանոններին ու պատասխանատվությամբ անցնում գործի։ Շատ կարևոր է, որ հողը փխրեցրած լինի, տեղադրելուց պիտի ուշադրություն դարձնենք, որ արմատները չծալվեն, որպեսզի հետո արմատակալները իջնեն դեպի ներքև և ուրեմն ծածկում ենք հողով, հավասարաչափ, համաչափ, ամրացնելով, պնդացնելով հողը։ Տարվա այդ մի օրը կարծում հաստատ արժի նվիրել այն մոլորակին, որ իրավ որ մենք ապրում ենք, մանավանդ երբ որ մոլորակը անընդհատ ծառահատվում է։ Ընդամենը 11% անտառածածկույթ ունեցող Հայաստանում անտառների ստեղծման ու վերականգնման աշխատանքն է միավորել Իմ Անտառ Հայաստան կազմակերպությանն ու Ակբա բանկին։ Արդեն երրորդ տարին է, որ բանկը միացել է նախաձեռնությանը։ Քանի որ արդեն սա մեր երրորդ ծառատունկն է, ես ամեն անգամ տեսնում եմ աշխատողների Ակբայի նախ սերը այս ամենի նկատմամբ, հաճույքը, իրանք բոլորը շատ ոգևորված են գալիս, վարակիչ է այդ ամեն ինչ, գնալով թիվը ծառատունկ կատարողների ավելանում է։ Սոճիները այս տեղանքի համար հատուկ են ընտրված, համապատասխանում են տարածքի կլիմայական ու հողային պայմաններին։ Խատուտիկը, հսկան ու փայլունը արդեն անուններ ստացած փոքրիկ սոճիները առանձնահատուկ խնամքով ու զգուշությամբ են տնկում Ակբա թիմի անդամները։ Այսօր այստեղ գտնվելով մենք շատ մի կարևոր գործ ենք անում մեր երկրի համար ամենաառաջինը, ապահովում ենք մեր երկրի թթվածինը։ Փորձում ենք մեր երկիրն ավելի կանաչ դարձնել, օդն ավելի մաքուր, ու որ հետագայում մեր ապագա սերունդը ևս ունենա հնարավորություն մաքուր օդ շնչելու։ Ակբա թիմը մի ուրիշ տեսակի ամուր թիմ է։ Շրջակա միջավայրի պահպանումն ու բնության նկատմամբ հոգատարությունը Ակբա բանկի ռազմավարության կարևոր մասն է։ Բանկն իր ամենօրյա աշխատանքում անում է հնարավորը հանուն կանաչ ապագայի։